Հագելի ֆուտբոլասերներ, մեծ խաղը նոր է սկսվում։ Գրքերը թեժ են, իվուն արդեն ուժասպառ են։ Նրան ջուր են մոտեցնում, բայց ինչպես։ Ահ, Նաիդրամ եւ Այդի բանկ հավելվածով վճարեց։ Մկրտչյանի նյարդերը չդիմացան, սա ներավրացան կնսի։ Մրցավարը սա չի ների, Մկրտչյանը կստանա կարմիր, դեղին, ոչ, travel card։ Իսկ ինչ է պատահել Բարսեղյանին, նա կստանա շտապ առաջին բիզնես օգնություն, Visa Platinum բիզնես card։ Պետրակովը բարկացած է, կարծես թե վերաբարկավորում է լինելու։ Միջախչյանի փոխարեն խաղը կշարունակի Ռանոսը եւ 11 մետրանոց։ Բեգլարյան թե Տիկնիզյան, Սուլիչը կա, Rocket Line-ը հիմա ավելի երկար է եւ գոլ։ Նա իսկապես թույլ տվեց իրեն ավելին, բայց գոլը Տիկնիզյանը նվիրեց իր սիրելին։ Հնչեց եզրափակիչ Սուլիչը, բայց ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, որովհետեւ մեծ խաղը երբեք չի ավարտվում։ Ալեքսանդր Պետրակովը հրապարակել է Հայաստանի հավաքականի կազմը, որը կնախապատրաստվի Լատվիայի եւ Հյուսիսային Մակեդոնիայի հավաքականների հետ ազգերի լիգայի սեպտեմբերյան հանդիպումներին։ Ուկրաինացի մասնագետն ազգային թիմ է հրավիրել 26 ֆուտբոլիստի, որոնց թվում են նաեւ Փյունիկում լավ եվրագավաթային մրցելույթների շնորհիվ հավաքական վերադարձած Հենրի Ավակյանը, վնասվածքից ապաքինված Ուգո Չուկվու, Իվուն եւ Մեկ Նորեկ, ԲԿՄ-ի 24-ամյա կիսապաշտպան Արամ Խամոյանը։ Հավաքական հրավիրված ֆուտբոլիստներն առավելապես լավ մարզավիճակում են։ Նաիր Տիկնիզյանը վերգտել է իր նշանառությունը եւ գոլեր է պեչատում Լոկոմոտիվում։ Ամսի 7-ին այսենց պետք է վանկարկենք հանրապետականում, բայց այլ ավելի բարձր։ Իսկ Էդուարդ Սպերցյանը հստակ ցուցադրել է, թե ոնց պետք է հարվածել, որ գոլ մտնի։ Այսենց Սենց ու այ սենց վերջում էլ սյ գոլ խփելու տուտորիալը ավելի պատկերավոր դարձնելու համար Էդոն գրավեց նաև Լոկոմոտիվի դարպասն առաջնության հաղթական խաղում։ Իսկ ահա Վահան Վիճախչյանը ցուցադրել է, թե ինչպես է պետք ֆիրմային ասիստներ կատարել առաջիկա խաղերում։ Մեկի տեղը 2 հատ։ Ցավոք ունենք նաև մի շարք բացականեր։ Օրինակ կրկին չի հրավիրվել ֆանտաստիկ մարզավիճակում գտնվող ու տպավորիչ հարվածով Սլովանին Չեմպիոնների լիգայի հիմնական փուլ դուրս բերած Տիգրան Բարսեղյանը։ Երկու հայ ունենք եվրոպական ամենահեղինակավոր ակումբային մրցաշարի հիմնական փուլում, սակայն երկուսն էլ այսօր ազգային թիմում չեն։ Ասենց էլ անորոշ վիճակ կլինի արա։ Վնասվածքի պատճառով կբացակայի Արտակ Դաշյանը, չեն հրավիրվել Ռումինիայում լավ մարզավիճակ հավաքած Նարեկ Գրիգորյանը, ինչպես նաև նախորդ ընկերական խաղերին հավաքականին միանալ հրաժարված Սարգիս Ադամյանը եւ օրեր առաջ ակումբային գրանցումը փոխած Նորբերտո Բրիասկո Բալեկյանը։ Այս անգամ ազգային թիմին հրաժարվել է միանալ Տիգրան Ավանեսյանը, ով որոշել է կենտրոնանալ ոչ ավել ոչ պակաս Բալթիկայի կազմում առաջին լիգայում մրցելույթների վրա։ Դե Կովալենկոն ու Ստեփան Հովանեսյանն էլ հին ժամանակ ձգողներից են։ Սպասում են Ռուսաստանի հավաքականի կազմ խաղալու շանսը վերջնականապես մարի, որ նոր խոսենք։ Է, պարոնայք, այդպես ազգային թիմին չեն վերաբերվում։ Իսկ եթե վերաբերվում են, ապա Մինչ հավաքի մեկնարկը ՀՖՖ-ն հայտարարեց ազատ մարդ բրենդի հետ ոչային համագործակցության մասին, նոր շարքը ներկայացրեց ամենահայ սերբը Ultra Stilni Brate Ognjen Chancharevich. Աղբերս իլի բրատե։ Աղբերս։ Այո, աղբերս։ Եթերում կորներ։
Օրեր առաջ ներկայացվեց ակադեմիական քաղաքի մաստեր պլանը, որի տարածքում կլինի նաև ազգային մարզադաշտը։ Եթե ամեն ինչ գնա ըստ մաստեր պլանի, տարիներ անց հավաքականի տնային խաղերը կդիտենք ժամանակակից գեղեցիկ ստադիոնում։ Եվ այսպես սեպտեմբերի 7-ին Երևանում Հայաստան-Լատվիա, սեպտեմբերի 10-ին Սկոպիեում Հյուսիսային Մակեդոնիա-Հայաստան։ Ազգովի մեր ազգայինի կողքին ենք։ Հայկական ակումբային ֆուտբոլն օրեցօր զարգանում է։ Զարգանում է նաև այն պատճառով, որ մեր ակումբների կողքին կանգնում են հզոր հովանավորներ եւ գործընկերներ, որոնց թվում է նաև Բևեր Գարեջուրը, որն իր ներկայությամբ եւ երկրպագուների համար նախատեսված անակնկալներով նոր շունչ է հաղորդել մեր մարզադաշտերին։ Հայաստանը կրկին ներկայացուցիչ կունենա Կոնֆերենցիաների լիգայի խմբային փուլում, կամ ըստ նոր փոփոխված ձևաչափի լիգայի փուլում։ Եվրոպական ակումբային մրցաշարի հիմնական փուլում մեր երկիրը կներկայացնի Հայաստանի փոխ չեմպիոն Նոան, իսկական մարզական սխրան գործած Պորտուգալացի Ռուի Մոտայի թիմը, պայքարը սկսելով առաջին փուլից հաղթահարեց բոլոր 4 որակավորման փուլերը, շրջանցելով Հյուսիս Մակեդոնական Շկենդիային, Մալթայի Սլիեմային, Հունական ԱԷԿ-ին և Սլովակիայի Ռուժոմբերոկին, դառնալով ընթացիկ մրցաշրջանում Կոնֆերենցիաների լիգայի առաջինից մինչև վերջին փուլ հասած միակ ակումբը։ Նոայում շատ են և մեծ արդյունք են ապահովում որակյալ փորձառու լեգիոներները, բայց նույնիսկ այս պայմաններում լավագույններից մեկն է Հայաստանի հավաքականի երիտասարդ կիսապաշտպան Գոր Մանվելյանը, ինչն անչափ ուրախացնող փաստ է։ Հենց եղանակ ստեղծող լեգիոներների հետ մրցակցության և լուրջ թիմում հանդես գալու պայմաններում կարող են առաջընթաց գրանցել մեր ֆուտբոլիստները։ Դեյսկ Չանչարևիչի սեփական տուգանայինից գոլասոն ոսկե տառերով գրվեց Եվրագավաթների պատմության մեջ։ Պլեյոֆ փուլի առաջին խաղում Սլովակիայի Ռուժոմբերոկին 3-0 հաշվով հաղթելուց հետո արտագնադիմակայությունում Նոային լուրջ փորձություն էր սպասվում։ 87-րդ րոպեի դրությամբ հայկական ակումբը մնացել էր 10 ֆուտբոլիստներով և պարտվում էր 0-3 հաշվով։ Եվ հենց այդ պահին Նոան ցուցադրեց իր կամային հատկանիշները և խփեց այդքան անհրաժեշտ ու վճռորոշ գոլը։ Ֆրանսիացի Վիրջիլ Պինսոնի հերթական անցումն ու հաշվենակատ փոխանցումը գլխի շեշտակի հարվածով եզրափակեց բրազիլացի հարձակվող Մատեուս Այասը։ Հայտնի են նաև Նոայի մրցակիցները և խաղացանկը Կոնֆերենցիաների լիգայի հիմնական փուլում։ 6 մրցակիցների թվում է նաև Լոնդոնի Չելսին, նոյեմբերի 7-ին Ստենֆորդ Բրիջում թեժը լինելու։ Նոայի մյուս մրցակիցներն են չեխական Մլադա Բոլեսլավը, Վիեննայի Ռապիդը, Իսլանդիայի Վիկինգուրը, Կիպրոսի Ապոելը և սերբական Բաչկա Տոպոլան։ Ակումբային մեծ ֆուտբոլը կրկին գալիս է Հայաստան։ Ցավոք 2 թիմ լիգայի փուլում ունենալ չստացվեց։ Երևանյան խաղում սլովենական Ցելիեին նվազագույն հաշվով հաղթած չեմպիոն Փյունիկն արտագնախաղում պարտվեց 1-4 հաշվով և դուրս մնաց հետագա պայքարից։ 10-րդ րոպեից Եղիշե Մելիքյանին գլխավորած թիմը հանդես էր գալիս 10 ֆուտբոլիստերով Սանտոսի անհասկանալի և անբացատրելի հեռացման արդյունքում։ 49-րդ րոպեին կազմերը հավասարվեցին, ինչից հետո Փյունիկը հավասարեցրեց նաև դիմակայության հաշիվը։ Ցավոք հաջողությունը զարգացնելու փոխարեն Փյունիկցիները 2 գոլ բաց թողեցին և չհասան հայ ֆուտբոլասերի բաղձալի նպատակին։ When I get high, when I get high, when I get high.
Որպես վերջաբան մրցույթ, այս թողարկման YouTube-յան մեկնաբանություններում նշիր քո կարծիքը Հայաստանի հավաքականի առաջիկա խաղերի վերաբերյալ։ Պատահականության սկզբունքով ընտրված հաղթողը կստանա մեր մրցանակը՝ Էդուարդ Սպերցյանի պատկերով կոլեկցիոն մագնիսը։ Մրցույթի վերջնաժամկետը սեպտեմբերի 7-ն է, ժամը 10:00-ն։ Հնչեց եզրափակիչ սուլիչը, բայց ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, որովհետև մեծ խաղը երբեք չի ավարտվում։